հայկական գինեգործության բազմադարյան փորձի շարունակողն է հանդիսանում Վեդի Ալկո ընկերությունը, որն իր կազմում ներառում է երկու խոշոր ձեռնարկություններ՝ 1938 թվականին հիմնված Գետափի գինու գործարանը և 1956 թվականին հիմնված Վեդու գինու գործարանը։ Պահպանելով հայկական գինեգործության ավանդույթները, տարիներ շարունակ մենք ձգտել ենք ստեղծագործաբար զարգացնել դրանք, նոր նրբերանգներ ավելացնելով համային հարուստ փնջերին։ Մեր արտադրանքը հաջողությամբ արտահանվում է Ռուսաստան, ԱՄՆ, Եվրոպական և Մերձ Բալթյան առաջատար երկրներ, այժմ արդեն նաև Մեծ Բրիտանիա, Մոնղոլիա, Ղազախստան և այլուր։ Վեդի Ալկո ապրանքանիշն այսօր ցանկալի անուն է ոչ միայն Հայաստանում, այլև նրա սահմաններից դուրս։ Միջազգային կարևորագույն համտեսմրցույթներում մեր արտադրանքը նվաճել է ավելի քան 90 ոսկե մեդալներ և այլ խոշոր պարգևներ։ Այսօր մենք արտադրում ենք ավելի քան 100 անուն ոգելից խմիչքներ, տարատեսակ օղիներ, մրգահատապտղային թուն դմպելիքներ, կոնյակներ, անապակ, կիսաանապակ, կիսաքաղցր, կիսաաղանդերային, աղանդերային բարձրորակ գինիներ, որոնք մեծ պահանջարկ են վայելում սպառողների շրջանում։ Գործարանն աշխատում է 24 ժամ, շաբաթը 7 օր։ 15,000-ից 25,000 տոննա մթերվող խաղող ամեն տարի։ Ամեն օր աշխատող 250 աշխատակից։ Սեզոնային աշխատանքների ժամանակ մինչև 500 աշխատակից։ Սեփական խաղողի այգիներ, տարբեր տեսակի խաղողներով գերակշռողը Արենի։ Ունենք ավելի քան 100 հեկտար պտղատու ծառատեսակներ՝ ծիրան, մոշ, դեղց, տանձ, խնձոր, սև հաղարջ, նուշ, ազնվամորի։ Մեր ընկերությունը ուշի ուշով հետևում է համաշխարհային գինեգործության զարգացման նորարարություններին և մշտապես կատարում արտադրական հզորությունների տեխնիկական վերազինում։ Դրա մասին են վկայում արտադրության մեջ ներդրված խաղողի վերամշակման և պատրաստի արտադրանքի շշալցման նորագույն սարքավորումներն ու հոսքագծերը։ Մենք երաշխավորում ենք մեր արտադրանքի բարձր որակը։ Որակ, որին կարողացել ենք հասնել մեր ընկերության բարձրակարգ մասնագետների համառ աշխատանքի և նոր տեխնոլոգիաների ներդրման շնորհիվ։ Լավագույն ավանդույթները շարունակվում են Վեդի Ալկո։